Բա մեր հարցի պատասխան ո՞վ է տալու։ Հասկանալի է, շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Այո, իհարկե, ես ինքս աշխատող եմ, աշխատել եմ 14 թվին եւ հաճախակի դուրս եմ եկել, նորից եկել եմ, առողջական խնդիրներ ունեմ։ Ես աշխատում եմ ու շատ գոհ եմ աշխատանքից, եւ աշխատանքից եւ վերաբերմունքից։ Ես ուղղակի պահանջում եմ բոլորի անունից եւ իմ անունից, որ բացվի, բոլորը աշխատեն, բոլորը հարկեր ունեն, վարկեր ունեն, խնդիրներ ունեն։ Ես հիվանդ թոշակառու եմ, բայց աշխատում եմ ստիպված, որտեղ այդ թոշակով չեմ կարողանա իմ բոլոր դեղերը առնեն։ Ես ունեմ ոսկորների խնդիր, որ շատ թանկ դեղ եմ առնում, դրա համար ամեն ամսյա ստանում եմ եւ դրանով ապրում եմ։ Գիտեք, այն ժամանակ, երբ որ պետք է ասեմ, էլի, պարոն Ծառուկյանը ասեց, պետք է ընտրենք պարոն Փաշինյանին, բոլորս կանգնեցինք պարոն Ծառուկյանի կողքը եւ ընտրեցինք պարոն Փաշինյանին։ Այս անգամ մենք երևի մեր սա ընտրության պատիժն էր, հա, որ ընտրել էինք Բարգավաճ կուսակցություն պարոն Ծառուկյանին եւ պատժվեցինք, հա, հիմա որ անգործ ենք մնացել։ Դա է մեր պատիժը, բոլոր աշխատողների պատիժը դա է։ Դա է նշանակում։ Պատժում են կառավարությունը։ Մեզ, որ ընտրել ենք պարոն Ծառուկյանին։ Ժամանակին էլ ընտրել եմ պարոն Փաշինյանին, կանգնել ենք պարոն Ծառուկյանի կողքը, ընտրել ենք պարոն Փաշինյանին եւ ինչ ստացանք։ Ինչ փոխվեց մեզ համար։ Սկզբում ընտրեցիք Գագիկ Ծառուկյանին, խորհրդարանից դուրս թողեցին ձեր վստահած կուսակցությանը, հիմա էլ ձեզ են աշխատանքից զրկել, դրան ո՞նց կվերաբերվեք։ Վատ, իհարկե վատ, սա վատ երևույթ է, դա ուղղակի չգիտեմ, բառեր չեմ գտնում ասելու, սա ասենց չի կարող լինել։ Մենք բոլորս բանկեր ունեն, վարկեր ունեն, տուն ունեմ, եւ հետո ո՞նց պետք է ապրենք, լավ։ Հիմա որ բանկը իմ դուռը ծեծի, ես ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Ասեմ սենց է երևույթը, իրանց շատ պետք է։ Սա ինչ է նշանակում։ Ուրիշ օրինական ձևով չի կարելի ասել, հասկացնել, եւ հետո որ չաշխատենք, ո՞վ է տալու հարկերը, վարկերը, մյուսը, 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 ո՞վ է տալու։ Մեզանից է, չի գնում։ Այո, իհարկե օրինական է։ Սա օրինական։ Այո, սա օրինական գործում է։ Չէ, գործընթացը, որ խուզարկել են եւ այլն։ Օրինական ոչ, իհարկե ոչ։ Որ խուզարկել են, որևիցե մի փաստ, որևիցե մի վատ բան գտել են, ոչ, չեն գտել։ Էդի պետությունը, ես ուղղակի ուզում եմ հասկանամ պետությունը, որ ուզում է տուրիզմը զարգացնի, երկին գալիս է